Մայրիկը տոշքի կգա։ Բարի գալուստ նոր աշխարհ։ Իմ աղջիկը։ Կլարան ուշաթափվել էր, բայց հիմա արդեն լավ է։ Սիրելիս։ Չի գիտեմ ինչու, բայց այնպես եմ ուզում այդ դուրը կոտրել ու ներս մտնել, որովհետև ուզում ես այդ պահը խլել հորիցդ։ Գիտես ինչ, ոչ թե ես եմ նրան նախանձում, այլ նա ինձ։ Ինձ դուր նրան, նա իմն է։ Ինչու եմ այսքան լարված, Տեր Աստված, ինչու։ Ես միշտ երազել էի քեզնից երեխա ունենալ։ Այսօր երջանիկ օր է ինձ համար։ Ես կասեի կյանքիս ամենաերջանիկ օրերից մեկը։ Ես գիտեմ, որ իմ այս երեխան ամեն ինչ կփոխի։ Շնորհավորում եմ։ Շատ գեղեցիկ աղջիկ ունեք։ Հուսով եմ նրա համար ավելի լավ հայր կլինեք, քան եղել եք Ֆերնանդեի և Վիլի համար։ Ես չէի ստում, երբ ասում էի, որ կուզեի, որ դու ուլինես իմ աղջկա մայրը։ Ես ձեզնից երբեք երեխա չէի ունենա։ Դրա համար էլ քո աղջիկն ինձ մոտ է։ Երեխան ծնվեց, Վիլի, նա իսկական հրաշք է։ Ինչու ես լաց լինում։ Դա այնքան հզոր բան է, տեսնել նրա ծնվելը, նրա դեմքը, փոքրիկ թաթիկները։ Կլարան ուշաթափվեց և ես նրան սեղմեցի կրծքիս, գիտես թե նա ինչ արեց։ Անմիջապես հանգստացավ, քնեց իմ գրկում, ասես ես նրա մայրը լինեի։ Սիրելիս, լսիր ինձ, մենք էլ շուտով երեխա կունենանք։ Գիտեմ, Վիլի, բայց չեմ կարող բացատրել, թե ինչ զգացի, դա այնքան տարօրինակ էր, բայց այնքան գեղեցիկ, ես գիտեմ, որ այդ երեխան իմը չէ, բայց նրան պաշտպանելու անբացատրելի ցանկություն ունեցա, նրան գրկելու, բաց չթողնելու։ Շնորհավորում եմ, նա շատ գեղեցիկ է։ Շնորհակալ եմ։ Լիլը, դու ինձ չես շնորհավորի, հույրդ Բերնարդի տան է ծնվել, նա այնքան լավն է։ Խեղճ աղջիկը շատ է օգնել, նրան հանգստացնող դեղորայք են տվել։ Ես տես աղջկատ։ Քանի որ նա անհաս է ծնվել, ինկուբատորում է։ Շնորհավորում եմ։ Նա գեղեցկուհի է։ Երեխան։ Կլարա, հանգստացիր։ Երեխան լավ է։ Նա իմ աղջիկը չէ, նա իմ աղջիկը չէ, իմ աղջիկը չէ, իմ աղջիկը չէ։ Ընդրում եմ, գնացեք, Կլարան լավ չէ, նա զարանցում է։ Ոչ, նա իմ աղջիկը չէ։ Բժշկին կանչեմ թողգա։ Կլարա, լսիր ինձ։ Ինչ է պատահել։ Ամեն ինչ կարգին է, նա քո աղջիկն է և շատ անուշիկ է։ Մեր Բերնարդի հիտան, սիրելիս, մեր Բերնարդի հիտան։ Ողջույն։ Տես, նայր։ Նայր, գեղեցիկ հղի կանայք պետք է օրը 18 ժամ քնեն։ 18? Նայր, 8, օրական 8 ժամ, 18 էր նման։ Վիլի, ես ամբողջ օրը քնում եմ։ Իսկ վիտամիններ խմում ես։
Մի քիչ գունա դա սերևում։ Իսկ այն նախաճաշը, որ քեզ համար էի պատրաստել, կերել ես։ Մինչև վերջ։ Ես ձեզ էի փնտրում, ինչ եղավ։ Կլարան ծնունդը վերել է։ Այնքան հուզիչ էր։ Նորածին երեխային գրկելն անհավատալի զգացողություն էր։ Իսկական հրաշք էր։ Հորս աղջիկը։ Նա քո քույրն է։ Գիտես ինչ։ Ես չգիտեմ, թե ինչ եմ զգում, ինչ եմ մտածում այդ երեխայի մասին, բայց մենք երևի պետք է Աստծուն ապավինենք։ Նա այնպիսի հայր ունի։ Ես քեզ համար մի բան կպատրաստեմ։ Պատկերացնում եմ, թե ինչ ես զգում։ Ոչ, չես պատկերացնում։ Ես ինքս էլ զարմացած եմ։ Քանդ եմ զգում ատելություն, զայրույթ, Բերնարդոն նորից աղջիկ ունեցավ։ Եվ ես էլի նրա մայրը չեմ։ Նորից աղջիկ։ Նորա, Բերնարդոն էլի ունի ապորինի աղջիկներ։ Ես մտածում էի, որ եթե Լորենան մեզ չխաբեր, շուտով նաև մեր երեխան կծնվեր։ Այո, սիրելիս։ Բայց արի այսպես անենք, զինվենք համբերությամբ։ Մեր երեխան կծնվի, կտեսնես, դիմացիր, սիրելիս։ Վիլի։ Գեր։ Ոչ, սպասիր, իսկ եթե Ստեբանը ճիշտ էր։ Եթե Լորենան իրոք ուրիշ կնոջ էր արհեստական բեղմնավորման ենթարկել։ Վիլի, ես չեմ կարող հանգիստ նստել եւ սպասել։ Եվ այդ թղթապանակը, պետք է ինչ-որ բան անեմ։ Ինչ ես անելու։ Չգիտեմ, մի բան կմտածեմ։ Կարելի է։ Ես գործակալություն եմ գնում, շատ գործեր ունեմ, առայժմ սիրելիս։ Ես դեռ համաձայնությունս չեմ տվել այդ գործակալության հարցում։ Սիրելիս, այնտեղ մենք միայն ինչ-որ բաներ ենք տպագրելու տղամարդկանց համար։ Կեր, ուզում ես մի քիչ։ Ոչ, շնորհակալ եմ։ Քրոջս տղան, կամ աղջիկը։ Երեխան շատ արագ է մեծանում։ Ենջի, Բերնարդոյի երեխան ծնվել է, հետո ինչ։ Չգիտեմ, ուղղակի չեմ կարողանում նրա մասին մի վարկյան մոռանալ։ Երբեմն մտքերը մեզ միայն խանգարում են։ Դու իմ մասին ես խոսում, թե քո։ Լավ, վերջ դեռ։ Ինչ ես անում այստեղ։ Եկել եմ քեզ տեսնելու։ Ի վերջո քո աղջիկն իմ քույրն է։ Ոչ, այդպես չէ։ Դու ինչ ես ասում։ Հայրս քո երեխայի հայրը չէ։ Ոչ, ուզում եմ ասել, որ նա քո քույրը չէ, որովհետև դու նրան չես սիրում, այնպես ինչպես չես սիրում հորդ։ Ճիշտ չէ։ Երեխան ոչ մի բանում մեղավոր չէ։ Վիլի, ինչ ես ուզում, ես համոզված եմ, որ դու հենց այնպես չես եկել։ Ոչ, եկել եմ հարցնելու, թե ինչ կար քո և Ստեբանի միջև։ Վիլի, դու ինչ ես անում այստեղ։ Եկել եմ քրոջս տեսնելու։ Նաև հարցնում եմ, թե ինչ հարաբերություններ կային նրա և Ստեբան դելա Վեգայի միջև։ Իմ և այդ մարդու միջև ոչինչ էլ չկար։ Բայց նա խիստ հետաքրքրվում էր քեզնով։ Մենք նրա իրերի մեջ քո անունով թղթապանակ ենք գտել։ Նա խելագար էր, հետապնդում էր ինձ և ուզում էր բաժանել Բերնարդոյից, բայց ես չեմ հասկանում, թե ինչու։ Ներս եկեք, խնդրեմ։ Այնքան ուրախ եմ, որ դուք համաձայնել եք գալ ընցելու։ Մեզ համար հաճելի է ժամանակ անցկացնել քեզ հետ։ Ես յուրահատուկ բան եմ պատրաստել։ Իսկ Վիոլետան որտեղ է։ Քնած է Խենեսիսի հետ։ Նա այստեղ է մնալու։ Խուան Մարկոսն էր բերել նրան, որովհետև Մեղրամսի է գնացել Լաուրայի հետ։ Մեղրամսի։ Խուան Մարկոսն ու Լաուրան ամուսնացել են։ Ոչ, չեմ կարծում, միևնույն չի էլ հետաքրքրում, թե կուզև ամուսնացած լինեին։ Ողջույն։ Ինչպես եք։ Լավ, շատ լավ։ Ողջույն։ Ես նորություն ունեմ։ Կասկածները հաստատվեցին, հոգեբուժարանի բժիշկներից մեկը խոստովանել է Ֆերնանդան ողջույն։